Անձնագիրը Հայաստանի Հանրապետության քաղաքացու ինքնությունը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը հաստատող փաստաթուղթ է, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետությունից դուրս գալու եւ Հայաստանի Հանրապետություն վերադառնալու, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքում օգտագործելու համար։ Քաղաքացին անձնագիրը ստանում է կամավոր, անկախ տարիքից։ Մինչև 16 տարեկան քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է 3 տարի վավերականության ժամկետով, իսկ 16 տարին լրացած քաղաքացիներին 5 տարի վավերականության ժամկետով։ Ընդ որում, մինչև 16 տարեկան արական սեռի քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է մինչև նրանց զորակոչային տարիքը լրանալը, իսկ զորակոչային տարիքը լրանալու դեպքում պարտադիր զինվորական ծառայության զորակոչից ստացած տարկետման ժամկետով։ Ի տարբերություն անձնագրի, նույնականացման քարտը նախատեսված է միայն Հայաստանի Հանրապետության տարածքում օգտագործելու համար և տրամադրվում է 10 տարի վավերականության ժամկետով։ Քաղաքացի նույնականացման քարտ ստանում է կամավոր, 16 տարին լրանալու օրվանից սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության կառավարության 1998 թվականի դեկտեմբերի 25-ի թիվ 821 որոշմամբ նախատեսված անձնագիրը ստանալուց հետո։ Նշենք, որ անձնագիրը կամ նույնականացման քարտը դիտավորությամբ փչացնելը առաջացնում է տուգանքի նշանակում 20,000 դրամի չափով։